Մայրաքաղաքի այգիներում և պուրակներում մեկնարկել են ծառատնկման աշխատանքներ։ Օգտագործվում են գեղազարդությամբ և ֆունկցիոնալությամբ աչքի ընկնող տարբեր ծառեր և թփեր։ Հերթականը Օղակաձև զբոսայգու 6-րդ հատվածում էր։ Տարածքում վերջին տարիներին ամբողջովին չորացած ծառեր հեռացվել են, սակայն ծառատունկ չի իրականացվել։ Իրոք հիանալի է, ես դժգոհելու բան չունեմ, ես արդեն 20 տարի ասես գնում գալիս եմ, բայց այս տարի արտակարգ մաքուր եմ պահում։ Օրինակ, ստեղ եղել է ժամանակին, բայց չջրվեց ու անհայտացավ։ Լավ կլինի, որ ջրվի։ Շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Շատ գոհ ենք, շատ լավ մաքրում են, շատ լավ աշխատում են, գոհ ենք, մշտական մենք քայլում ենք այստեղ, մշակում են, անում են, անընդհատ էտվում ա ծառերը, նկատում ենք, տեսնում ենք։ Նոր տնկված ծառերը կոռոգվեն մեկ տարի առաջ ամբողջովին նորացված ոռոգման համակարգի միջոցով։